Երկու օր առաջ ձերբակալվեց Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը։ ՔՊ-ն, երկիրը քանդողների պատասխանատուները վախերի մեջ են։ Հրաշալի մի գիտություն կա՝ հոգեբանություն, որը հստակ նկարագրում է, թե ինչպիսին են այն մարդիկ, ովքեր որ վախկոտ են։ Մոտավորապես 20 կամ գուցե ավելի հատկանիշներ կան նմաններին, բայց ես փորձեմ ներկայացնել դրանցից 10-ը։ Վախկոտներին շատ բնորոշ է, նրանք վախենում են ազնիվներից, ուղղակի սարսափում են ազնվությունից, խուսափում են ուժեղ մարդկանցից, ձևացնում են, իբրև թե չգիտեն, մանիպուլյացիայի իսկական վարպետներ են։ Նրանք վիճում են կամ հիստերիայի մեջ են ընկնում, նույնիսկ այն դեպքում, երբ կան իրական փաստեր։ Հանդես են գալիս որպես դրամայի թագուհի, մշտապես մեղադրում են մյուսներին, անդադ մեղքը փորձում են գցել մյուսների վրա, արդարացնելով իրենց։ Սրանց պակասում է վճռականությունը, խուսափում են պատասխանատվությունից եւ միշտ իրենց համար զոհ են գտնում թույլերին եւ իրենց ուժը ցույց են տալիս թույլերի նկատմամբ։ Բնորոշ հատկանիշներ են, չէ՞, եւ հատկապես Նոլդու Փաշինյանին։ Մենք տեսնում ենք, որ այս քանի տարի է, զավթելով ստի, ստով գալով իշխանության, ինչպես են ամեն անգամ մեղադրում բոլորին, բայց փորձում են արդարացնել իրենք իրենց։ Սա խոսում է նրանց վախերի մասին։ Պամպերս հագեք արա, պամպերս։